Այսօր մեր սամազվանից ինքնակոչ վարչապետը հերթական անգամ ելույթ ունենալով եւ ինտերվյու տալով Կիրգիզիայում, ինչ է ասում. մենք պետք է մեր հարաբերությունները Եվրոզեսի հետ ավելի ամրապնդենք։ Ոնց խոսքերով Եվրոս չի ուզում, Ռուսաստանը չի ուզում քո ապրանքը վաճառի մի պարզ պատճառով, որովհետև ինքը չի ուզում ֆինանսավորի, Եվրոզեսը չի ուզում ֆինանսավորի քո ճանապարհը դեպի Եվրոմիություն։ Չի ուզում ֆինանսավորի, որովհետև Եվրոմիություն մտնելու համար ինչ որ պետքա զարգացման մակարդակ ունենաս։ Այս մարդիկ ասում են, դու եկել ես այստեղ մեր հաշվին ուզում ես քո էկոնոմիկան զարգացնես, որ գնաս դիմես Եվրոմիություն։ Մենք քեզ չենք ուզում հովանավորենք։ Մենք քո հովանավորը չենք։ Այստեղ բոլորը աշխատում են։ Բացի դրանից, իր ինտերվյուից ես հասկանում եմ մի բան, որ ինքը չգիտի ուր է եկել։ Ինքը եկել է մի խորհրդակցության, որտեղ քննարկում են էկոնոմիկային վերաբերվող հարցեր։ Այնքան անգրագետ է, որ չի պատրաստվել գալուց առաջ։ Իրան ժուրնալիստը հարց է տալի Եվրոզեսի եւ Հայաստանի հետ կապված այդ աբառոտները ֆինանսական, ինքն ասում է՝ տեղյակ չեմ։ Հարց են տալի, գնում ես Եվրոմիություն, Հայաստան Եվրոմիություն առևտրին վերաբերվող ինչքան է աբառոտը։ Հարցին պատասխան չի կարող տալ։ Եկել է Լուկաշենկոյից է խոսում։ Ինչ ես խոսում Լուկաշենկոյից։ Ինչ է, մտել ես արդեն Եվրոմիություն, Լուկաշենկոյի աչքն ես կոխում։ Ու մի թեմա էլ ստե կա։ Բա ինքը մտածել է, որ տրիպի ճանապարհ կոչեցյալը, եթե հանկարծ իրագործվեց, այդ տամոժնի կա այնտեղ, այդ սահմանապահ ուժեր կան այնտեղ, ասենք թե դու ոնց որ ասում ես, դիստանցիոննի ասում ես կնայենք, ինչ որ մի հատ էլ մասնավոր կազմակերպություն կբերես, այդ ֆունկցիոնալ պարտականությունները այդ կազմակերպությունը կվերցնի իր վրա։ Հիմա հարց եմ տալի։ Բա տամոժնի սոյուզում դու ոնց ես մնալու։ Ստեղ էլի էս նույն մարդիկ համաձայնվելու են։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ այդ ամենը դու չես կարա իրագործես մնալով Եվրոզեսի կամ տամոժնի սոյուզի կազմի մեջ։ Ես ճիշտն ասած լսում եմ ու զարմանում եմ մեր ժողովրդի այն մասին, որ այս սուտասան մարդուն հավատում են։ Ինքը չի կարա այստեղ ոչ մի հարաբերություն կազմակերպի եւ մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ դզի։ Դա բացառվում է, այստեղ չեն մոռանա Զելենսկու հարթակ տված մեր երկրի ղեկավար սատանան, որ այսօր կատալիկոս է դատում, չեն կարող մոռանալ այդ հարթակը, որ նա տրամադրել է Զելենսկուն։ Չեն ներելու։ Այս վերջի մի քանի օրը տարբեր պետական եւ քաղաքական գործիչ Ռուսաստանի խոսել են հեռախոսով մեր երկրի համապատասխան ղեկավարների, այսպես իրանք իրանց հռչակած այդ ղեկավարների հետ, որոնք այս թափթփուկների թիմից մեկը շնորհավորել է իրենց ստեղի պաշտոնատար անձանց ու չեն էլ շնորհավորելու։ Ես նորից եմ կրկնում, ժողովուրդ, այս մարդուց պետք է շուտափույթ ազատվել։ Նա քաղաքական գործիչ է, նա պետական գործիչ չէ։ Քաղաքական գործիչը, ըստ Չերչելի, ես նորից կրկնում եմ, տարբերում է նրանով, որ մտածում է ոնց անի ժողովրդին խաբի, որ նորից ընտրվի։ Այս ինքը մտածում է իր աթոռի համար։ Իսկ պետական գործիչը չի մտածում իր մասին, մտածում է ապագա սերունդների մասին, մտածում է էկոնոմիկայի մասին, մտածում է պետության մասին, մտածում է իրոք անկախության մասին։ Իսկ սա ինչ որ մեզ ուզում է մատուցի, ոնց ասեմ, պես մի սատանա է եկել է մեր գլխին կանգնել։ Ու հիմի չագուչով դրե թուրով աջ ու ձախ խփում է, ասֆալտին է պարկասում։ Ասում եմ, նորից եմ ասում, Մոսկվայում Նաբերեժնիով ծերից ծեր 15 կիլոմետրն էլ չոքած մանգա իրան այստեղ չեն ներելու, ինքը շանս չունի։ Մենք պետք է մտածենք մեր սերունդների, մեր երեխեքի, մեր թոռների մասին, որ իրենք մեզ չմեղադրեն սրա արածների համար։ Մենք էլ ենք կրում հավասար պատասխանատվություն։ Ու հերիք ա, մտածեք, ասեք Եվրոմիություն, բան, չգիտեմ։ Ասում ա, խի ռեֆերենդում անենք, դիմումը կտանք նոր, բա չհասկացա։ Բա որ ժողովուրդը դեմ ա մտնի Եվրոմիություն, դու չես է թվում էլի քո գլխու դիմում տալի Եվրոմիություն մտնելու։ Կամ եթե դիմումը տվիր, Եվրոմիությունը ընդունեց եւ ասեց հա, ես վստահ եմ, որ դու չես հարցնելու ժողովրդին։ Չնայած ասեմ ձեզ, ականջի հետևը կտենա, Եվրոմիություն չի տենա։